Նախորդ շաբաթվա ընթացքում զոհվել է 11 մարդ, տուժել 123-ը։ Փրկարարական գործողությունների արդյունքում փրկվել է 12 մարդ։ Ներքին գործերի նախարարությունը ներկայացրել է հունիսի 9-ից 15-ը տեղի ունեցած պատահարների վիճակագրությունը։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում գրանցվել է 754 դեպք, որից 300-ը արտակարգ, մասնավորապես հրդեհի 195, պայթյունի փլուզումի 3-ական, ջրային հաղորդակցման ուղիներին պատահարի, տեղատարափ անձրևի 2-ական, ուժեղ քամու 12, ուժեղ կարկուտի զինամթերքի հայտնաբերման 4-ական, վայրի կենդանիների հարձակման 9, դիակի հայտնաբերման, որոնողափրկարարական դժբախտ պատահարի 1-ական, կեղծ ահազանգի 10, թունավորման 5, օձի նկատմամբ 92, ինքնասպանության փորձի 16, ճանապարհատրանսպորտային պատահարի 60, ինչպես նաև կենցաղային կանչի 179, հրդեհի ծագման սպառնալիքի 66, հրդեհի կեղծ կանչի 27, այլ դեպքեր 62։ Եղանակային պայմաններով և այլ գործոններով պայմանավորված գրանցվել է տրանսպորտային միջոցների արգելափակման 26 դեպք։ Փրկարարներն օգնություն են ցուցաբերել 49 քաղաքացու և անվտանգ տարածք տեղափոխել ճանապարհներին արգելափակված 27 տրանսպորտային միջոց։